Այսօր ձեզ ես եմ Հովհաննեսը եւ այսօր ձեզ համար մի հատ շատ լավ միտք ենք որոշել, որ հենց հիմա նկարում ենք, բայց հիշեցնեմ, որ հեռախոսս վեր չենք անցնելու, լավ։ Այսօր ես մենակով չեմ նկարահանվելու, այսօր իմ հետ նկարահանվելու է Ալբերտի հետ։ Բարև բոլորին, իմ անունը Ալբերտ է, ես 11 տարեկան եմ։ Ես Հովհաննեսի արդեն մի տարվա ընկերն եմ։ Մենք նույն դպրոցից ենք, բայց Հովհաննեսը ինձանից մի քիչ մեծ է։ Բայց ոչինչ։ Այսօր մենք նկարահանելու ենք, ոնց ենք մենք վերցնելու Հովհաննեսի հեռախոսը եւ տեսնելու ինչ կա իր հեռախոսի մեջ։ Այսքան իմ կյանքի մասին։ Շարունակում ենք։ Հոյ։ Հիմա մենք գնալու ենք մի քիչ հովտեղ, մի հատ ծառ տակ կա, ու ես ամենավատը գիտեք որն է, ես չեմ տենալու ինքը ինչ է անում, որովհետև ես պիտի վсё, ստեղից փշցնեմ, ինքն է մենակով արդեն իմ հեռախոսի հետ, մենակով, մեն մենակ։ Ալբերտը որտեղ կարա մտնի, քանի որ ինքը կարա մտնի ամենա այդ վատ դաժանը, ինքը կարա մտնի իմ ֆոտոները ու այսենց, ասեք, հա, այսենց անի ու մեկ այսենց, ու մեկը ստոպ տա ու հենց այդ նկարը ու տենց արի 5 անգամ, դու տենց պիտի կարաս 5 անգամ ինքը ֆոտո նայի։ Okay։ Վայ մամա ջան։ Հա, պերպիսկանես ինքը կարա մտնի Telegram եւ Snapchat եւ ռանդոմ ընտրի մենակ մի հատ chat, որտեղ կարա կարդա իմ բոլոր պերպիսկաները։ Ասենք մտնում ենք Telegram, ասում եք իմ կանալն ասեղ, լավ։ Սենց ենք անելու, ստոպ տա ու մտնում է այդ մարդու պերպիսկաները։ Նայես, ես բան չունեմ էլի, որ աղջկա հետ ընեմ, ուրեմն կամ քույրիկս է, կամ էլ, հա, քույրիկս է։ Վերջ, Հովհաննեսը գնաց եւ ես ունեմ իր հեռախոսը։ Տեսնենք ինչ կա իր հեռախոսի մեջ։ Վերջ։ Առաջինը ես ուզում եմ տեսնել ոնց է ինձ Հովհաննեսը գրանցել։ Մտնում ենք տելեֆոն։ Ու հետաքրքիր է։ Ինքը գրանցել է ինձ ուղղակի Ալբերտ։ Լավ, հետո շարունակում ենք եւ ես մտածում եմ, որ կարելի է մտնել որտեղ։ Ֆոտո։ Լավ, ֆոտո կմտնենք։ Հա, լավ։ Հիմա մենք որպես Հովհաննեսը խնդրել է մեզ, դրա համար մենք կանենք այսպես։ Ես գտել եմ մի վիդեո։ Ես, վիդեո, յա։ Հարգելի հետևորդներ, մենք մենակ մի հատ հնդկական վիդեո ենք գտել։ A few moments later. Լավ, դե դուք հասկացաք այս վիդեոյի բաղադրությունը եւ մենք շարունակում ենք մի հատ ուրիշ բանը։ Լավ, ես սկսում եմ թերթել, թերթում ենք, թերթում ենք ու գնում ենք ստե, սկուրիկ։ Հետո, էսի 2024 թվականը։ Ահա, գանք։ Էս Հովհաննեսն է աչքիս։ Հովհաննեսին աչքիս էս տարել են մանկապարտեզ առաջին անգամ։ Լավ, շարունակում ենք, ինչ վիդեո նայենք, ինչ վիդեո, ինչ վիդեո։ Հոպ, ընկնում է մի հատ վիդեո, որի հետո մենք կհարցնենք Հովհաննեսից, ով է այս մարդը, ով է։ Լավ, շարունակում ենք։ Ֆոտոներից մենք դուրս ենք գալի, որտեվ խեղճ է այս Հովհաննեսը, թողենք մի քիչ ապրի այս տղան։ Շարունակում ենք։ Մենք մտնում ենք Telegram։ Ամենացավոտ տեղը Հովհաննեսի համար։ Ու մենք կարողանում ենք թերթել մի բան։ Ես հեսա կընտրենք որը։ Շարունակում ենք Հովհաննեսին, լավ, թերթում ենք։ Մենք մտել ենք, ես խփել եմ հասյո։ Եկեք հասկանանք։ Սկզբում այստեղ սենց ասած բարևներ, բարլուսներ ու շարունակում ենք կարդալ վիդեոն, ինչ են ասում։ Հովա բարև, ոնց ես։ Հովա կարաս ինձ էլ գցես ձեր կանալ։ Կանալ են ուզում գցենես։ Հետո կհարցնենք ով է էս աղջիկը, բայց շարունակում ենք։ Հետո դե ասում է բարև Հովհաննեսը, հա, բարև, լավ։ Դու որպես պատպիշիկ ասում է օք։ Ահա։ Ու հետո արդեն մի քիչ զրույցներ են եթում, բայց չեմ ուզում այս զրույցները ասել, որովհետև խեղճ է այս խեղճ Հովհաննեսը։ Լավ։ Մի հատ էլ ենք բացում ու վերջ։ Բացում ենք։ Բացում ենք։ հեռախոսը սաղ լավ է, դրա համար մենք շարունակենք վիդեոն։ Մտնում ենք, եկեք մտնենք Google, տենանք ինչ запросներ է տվել մեր Հովհաննես։ Перевод, Ուրարտու ФԿ, Ла Лига турнирная таблица, Պալեստինա։ В общем, ասած, ինքը լավ, հետաքրքիր բաներ են, եթե ուզում եք կարող եք ստոպ տաք եւ նայեք ինչ է իր մոտ, իսկ մենք շարունակում ենք։ Հարգելի հետևորդները, հես են իր բոլոր запросները։ Ես չեմ ուզում իրանք բոլոր կարդամ, եթե ուզում եք ստոպ տվեք, նայեք իր запросները։ Լավ, շարունակում ենք մեր վիդեոն։ Ու նայենք, տենանք ինչ կա։ Լավ, եկեք 7-ի B դասարանի էդի նայենք, որտեղ հետաքրքիր է։ Օ, Աննան է գցել, իմ կարծիքով իր դասարանից է։ Շատ նայեցինք։ Մնում է նայել։ Հիմա մենք կմտնենք խաղերը, մենք տենանք ինչ խաղեր ունի Հովհաննեսը։ Հովհաննեսը ունի Brawl Stars ու Car Parking։ Հիմա հետաքրքիր է, որը կմտնեմ ես։ Կմտնենք Minecraft, Minecraft-ը ունեմ, մոլոդես տղա։ Լավ, Brawl Stars ենք մտնում, դե որտեվ մի քիչ հետաքրքիր է խաղը։ Որտեվ ես էլ դաժե չունեմ Brawl Stars արդեն շուտ բանից։ Լավ, թող загруз լինի ես։ Հենց հիմա դուք արդեն տեսնում եք, որ մենք նկարում ենք վիդեո ու վիդեոյի կեսից ուզում եի ասել, որ դուք բաժանորդագրել եք իմ ալիքին, որ այս 3 ամսում, այս ամառային արձակուրդներում, ասում եմ, ոչ հասկացեք, մինչև սեպտեմբերի 1-ը ես ուզում եմ հավաքեմ 1000 կամ 1000-ից ավել բաժանորդ, օգնեք ինձ բաժանորդագրեք ալիքին, որ բարձրացնենք հետագա իմ այսպիսի շատ հավես և մասշտաբային վիդեոների։ Շարունակում ենք մեր վիդեոն։ Ես նայում եմ իր Brawl Stars-ը։ Եկավ, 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 նայում, ինքը հեռվում էր։ Ո՞րն եք անում։ Brawl Stars-ն ենք արդեն նայում։ Մենք շատ ես մտել ենք մի հատ աղջկա պիրիպիսկա։ Ում ընդ հետաքրքիր պիրիպիսկա էր, բայց մենք չուզեցինք ամբողջը կարդանք, որովհետև դու ոնց որ էդի ամոթ։ Մի հատ տենում ինչ է կատարվում։ Հա, Բրավլ, если что, բան։ Ես մի 4 ամիսա չեմ խաղում, բայց իմ տեղ բան, երկու հոգի կա, որ իմ ակաունտը Լավ, խաղում են։ Շարունակենք, որովհետև այդ Brawl Stars-ը հետաքրքիր այդքան չէ։ Լավ, դες ոնց որ գնամ, հա, արդեն։ Հա, գնա դու։ Շարունակում Բայց ո՞րն ես մտել, սաղ։ Մի հատ ասա։ Հետո վիդեոյից հետո քեզ կասեմ։ Լավ։ Բայց եթե լավ։ Հատո եկել են նայում էր։ Չէ, խնդրում եմ։ Մնամ եմ։ Չէ, դա Հովհաննեսը ուզեցել Եթե շատ սիրում էի, չէ, կարող եք անալու ջնջեմ։ Եվ շարունակում ենք վիդեոն նկարելը եւ ես որոշեցի այսպես վերցնեմ, որովհետեւ ձեզ ունեմ բան ասելու։ Հովան, ես եմ տվել այս միտքը եւ ես շատ եմ ուզում, որ Հովհաննեսի էջը զարգանա։ Եւ նաեւ Հովհաննեսը շատ շատ է ուզում ամառվա ընթացքում 1000 հետևորդ ստանա։ Դրա համար խնդրում եմ ձեզ, իմ խաթր իրեն բաժանորդագրվեք, որ հանկարծ չտխրի մեր Հովհաննեսը, որ ձեզ դրա համար շարունակի նորմալ վիդեոներ նկարի։ Դե հա, հա, ինչ էլ լինի, սպասում եմ 1000 բաժանորդից։ Որովհետև ես էլ եմ այդ վիդեոները նայում։ Շարունակում ենք մեր նայելը։ Շարունակում ենք։ Ինչ ենք ընտրում։ Լավ, գնացինք այստեղ։ Հովհաննեսը նորից ինձ որոշել է հետևել։ Հովհաննես, ստեսյուն։ Նայեք, Հովհաննեսը եկել է, որ նա մի քիչ նայի մեզ։ Ոչինչ։ Իմ կարծիքով վերջ, որովհետև այնտեղ անիմաստ է ստենդով մտնել կամ Minecraft։ Շատ անիմաստ է։ Հա, բայց եթե ուզում եք, եթե շատ լայք լինի այստեղ ու կոմենտներում գրեք շատ որ ստենդոф ուզում եք մտնեք, մենք կմտնենք ստենդոф էլ ու Minecraft էլ։ Առաջան որ չեմ ուզում չլայք, ուզում եմ որ չլայքեմ, չլայք։ Իսկ հիմա, իսկ բայց այդքան չէ։ Արա, դե։ Եթե էսի հավաքի 50-ից ավել լայք, ուրեմն ինքը կմտնի բոլոր խաղերը։ Իսկ Ու ինչ հիմա կուզի կանի։ Իսկ հիմա, հարգելի հետևորդներ, ստես մենք կշարունակենք մենք կշարունակենք մեր վիդեոն։ Այս այս sense այս ամենը սենց անենք։ Մենք կշարունակենք մեր վիդեոն։ Կարծիքով ձեզ դուր եկավ վիդեոն ու ես դուր եկա, որ ես իրականալում եմ։ Եթե ուզում եք իմ հետ ավելի շատ վիդեոներ, բաժանորդագրվեք։ Վիդեոյի բաժանորդագրվեք եւ լայքեք այս վիդեոն։